Բարև ձեզ, Արար YouTube-յան ալիքի եթերում հայրենիք գիրակնորյա վերլուծական հաղորդաշարն է։ Ձեզ հետ եմ ես Վարդուհի Ծատուրյանը եւ իմ զրուցակիցն է այսօր Համերաշխություն կուսակցության նախագահ Սարգիս Ավետիսյանը։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Պարոն Ավետիսյան, օրեր առաջ մենք տեսանք Դուշանբեում անցկացվելիք ԱՊՀ մասնակից պետությունների ղեկավարների հանդիպումը եւ մեր պետության ղեկավարը ևս այնտեղ էր։ Ինչ կարծիք ունեք առհասարակ այս հանդիպումը ինչ տվեց մեր երկրին։ Ես կարծում եմ, որ էական որևէ բան հանդիպումը չի կարող տալ մեր երկրին, որովհետև մեր երկրի քաղաքական կուրսը, այն ուղղությունը, որով մենք գնում ենք, չի նպաստում ԱՊՀ երկրների հետ մերձեցմանը։ Ընդհակառակ, մենք այնտեղ ոնց որ թե օտար լինենք եւ բոլորը միացած են իրար հետ, որովհետեւ իրար հետ կապեր ունեն եւ ուղղությունը ամենակարևորը, որ նույնն է, մեր երկրի արտաքին քաղաքականությունը խիստ տարբերվում է, դե պատկերացրեք ոնց կընդունվի մի երկիր, որը ձգտում է դեպի արևմուտք կամ ամենայն դեպս այդպես արտահայտվում է եւ այդպես ցույց է տալիս եւ նույնիսկ կոնկրետ գործողություններ են արվում։ Հետևաբար այդ երկրները ունեն իրենց տեսակետները եւ իրենց վերաբերմունքը մեր երկրի նկատմամբ եւ դա հնարավոր չի, որ կարողանաս ձգտես արևմուտք եւ լավ հարաբերություններ, իրականում լավ հարաբերություններ, այդ պրոտոկոլը մի կողմ թողած, բայց իրականում լավ հարաբերություններ պահել այդ երկրների հետ, ԱՊՀ երկրների հետ։ Այնտեղ ավելի շատ իրանք իրար հետ են մոտ եւ միասին են աշխատում։ ԱՊՀ երկրներում շատ ավելի լավ են ընդունում մեր թշնամի պետության ղեկավարին, քան մեզ բացառությամբ երևի թե Ռուսաստանի, որ ինչ-որ ձևով ուզում է բալանսավորի այդ վերաբերմունքը։ Հետևաբար որևէ լավ բան սպասել դրանից հետաքրքիր համեմատական եք անցկացնում, բայց ես ուզում եմ հարցնել այդ երբանից մեզ այսպես անլուրջ ընդունեցին, որովհետև մենք տեսնում ենք, որ ի վերջո այդ հանդիպումը նախկինում այդպես համենայն դեպս չի եղել եւ ավելի լուրջ ֆորմատի է եղել եւ դրանք ավելի գործնական բնույթ են կրել, գոնե թե Հայաստանի եւ Ռուսաստանի միջև տնտեսական կապերի մասին է խոսքս։ Ինչ պատահեց, որ այս մակարդակի մենք իջանք, ինչու։ Իրականում մեծ հաշվով եթե վերցնենք, Հայաստանին այդ երկրների, այսպես ասեմ, հարաբերությունները Հայաստանի հետ այդքան կարևոր չեն, որքան Ռուսաստանի հետ հարաբերությունները, որովհետև հասկանալի է, որ Ռուսաստանը ԱՊՀ երկրների մեջ ամենամեծ կշիռ ունեցող պետությունն է եւ հնարավորություն ունեցող եւ դա այն երկիրն է, որը Հայաստանի հետ ուներ բարեկամական հարաբերություններ։ Այսինքն կարելի է Ռուսաստանի հետ հարաբերությունները բարեկամական դարձնել եւ մնացածի կարծիքը էական չհամարել։ Բայց հիմա մենք մտել ենք այդտեղ։ Կարծում եմ, որ այն ժամանակ պետք էր մի բան ԱՊՀ երկրները, մի բան ԵԱՏՄ-ի մեջ մտնելը եւ պետք էր այն ժամանակ որոշել։ Ի վերջո հիմնական մեր առևտրաշրջանառությունը Ռուսաստանի հետ է եւ մենք Ռուսաստանի հետ պետք է լավ հարաբերություններ պահենք եւ այդ ուղղությամբ աշխատենք։ Հասկանալի է, որ Ուզբեկստանը, Ղազախստանը նրանք ավելի շատ լինելով նույնակրոն եւ նույն ցեղին պատկանող ազգեր թուրքերի հետ կամ մոտ լինելով իրենց, բնական է իրանց համար ավելի թանկ է Ադրբեջանը, Թուրքիան, քան Հայաստանը իր քրիստոնեական արժեքներով։ Այդ քրիստոնեական արժեքները երկու պետության հետ կարելի է զարգացնել, դա Ռուսաստանն եւ Բելարուսն են, բայց հիմա դա էլ կախված է թե ինչ որակի իշխանություն ունես եւ իշխանությունը արդյոք կկարողանա լավ հարաբերություններ պահել այդ երկրների հետ։ Հիմա Ռուսաստանը ունի իր քաղաքականությունը եւ ես
չեմ հասկանում այն մարդկանց, որոնք մտածում են, որ Ռուսաստանը մեր քաղաքականությունով պետք է շարժվի։ Ռուսաստանը մեծ պետություն է եւ ունի իր շահերը տարածաշրջանում։ Մենք պետք է կարողանանք այդ մեծ գերտերության շահերի հետ հասկանալ որտեղ են մեր շահերը եւ համադրել այդ շահերը։ Բայց մտածել, որ Ռուսաստանը պետք է մեր շահերով առաջնորդվի, դա կարծում եմ սխալ է եւ այդ սխալ մտածելակերպը բերում է մեծ փորձանքների մեզ պետական առումով։ Նույն ձևով կարելի է մտածել նույնիսկ Եվրոպայի մասին, որովհետև Եվրոմիությունը ունի իր շահերը, ունի իր խնդիրները եւ իրան կնես չի, որ Հայաստանի համար ամեն ինչ անելու են, որպեսզի Հայաստանը լինելով ժողովրդավարական, քրիստոնեական եւ այլ առավելություններ ունեցող երկիր, միայն դրա համար Հայաստանին աջակցեն եւ փչացնեն հարաբերությունները, այսինքն իրենց շահերին հակառակ գնան։ Այդպես չի լինում։ Պետք է խելացի լինել, աշխատել եւ ռուսների հետ, ինչպիսին որ իրանք կան, եւ պետք է աշխատել Եվրոպայի հետ, ինչպիսին որ իրանք են, եւ Միացյալ Նահանգների հետ, եւ այն երկրների հետ, ոնց որ իրանք կան։ Դրա համար պետք է պրոֆեսիոնալ իշխանություն։ Չի կարելի սիրողական մակարդակի կամ կրթություն չունեցող համապատասխան ոչ դիվանագետին բերել դնել այդ մեծ բաների մեջ Հայաստանի համար։ Ես մի քանի անգամ այդ մասին ասել եմ, բայց Հայաստանի համար պաշտպանության նախարարության համարժեք պետք է լինի արտգործ նախարարությունը։ Ինքը շատ կարևոր բան է։ Երեք նախարարություն շատ կարևոր են. պաշտպանության նախարարությունը, արտգործ նախարարությունը եւ մշակույթի նախարարությունը, որոնք այս իշխանությունները ուղղակի ոչնչացրել են։ Եվ այդպես սիրողական մակարդակի գնալ կողքից կանգնել ինչ-որ բաների մասնակցել եւ ուրախանալ, որ ձեզ հրավիրում են ինչ-որ տեղեր, այդ պրոտոկոլը հրավիրում են, ոչ մի բան է։ Բայց հարցեր լուծելու համար պետք է լուրջ դիվանագիտություն ունենալ, որը մենք չունենք ցավոք սրտի այս պահին։ Իդեպ համարում եք պատահական, երբ Ռուսաստանի նախագահը հարց է տալիս առևտրաշրջանառության մասին, որքան է Հայաստանի եւ Ռուսաստանի միջև, երբ ակնհայտ տեսնում է մենք գնում ենք դեպի ԵՄ եւ այս պարագայում նաեւ անդամակցում ենք ԵԱՏՄ-ին եւ օգտվում բոլոր առևտրաշրջանառության այդ առավելություններից, համարում եք այն վտանգի տակ է։ Նայեք, բնականաբար Ռուսաստանի ղեկավարը, ես չեմ հիշում մի հանդիպում բոլոր նախագահների օրոք, Հայաստանի բոլոր ղեկավարների հետ հանդիպումների ժամանակ միշտ խոսվել է առևտրաշրջանառության մասին։ Դա ցույց է տալիս մոտիկությունը, դա ցույց է տալիս նաև կախվածություն, ամեն ինչ ցույց է տալիս այդ առևտրաշրջանառությունը։ Ինչ քանակի, ինչ գումարների մասին է խոսքը գնում։ Հայաստանի ԵԱՏՄ մեջ գտնվելը ավելի շուտ ԵԱՏՄ-ի մեջ գտնվելով Ռուսաստանի հետ առևտրաշրջանառությունը անգամներ ավելացել են։ Դա նշանակում է, որ Հայաստան եկել են գումարներ, Հայաստան եկել են ապրանքներ, այն ինչ որ աշխարհը խնդիր ունի, հացահատիկ, նավթամթերք եւ այլ, հազար ու մի բան գալիս է Ռուսաստանից։ Եթե մենք փորձենք այդ վիճակից դուրս գալ ԵԱՏՄ-ից, այսինքն ստացվի այնպես, որ հակադրվեն մեր շահերը եւ մենք որոշենք միանում ենք օրինակ Եվրոմիությանը, նշանակում է պետք է համարժեք, գոնե համարժեք ինչ-որ բան այնտեղ ունենանք, որը բացարձակապես անիրական է եւ այնտեղ մեզ չեն սպասում, ամեն դեպքում նրանք են ասում այդպես, որ ունես չի որ դուք տարիներ պետք է այդ ճանապարհը անցնեք։ Օրինակ եւ Վրաստանը, եւ Ուկրաինան, եւ Թուրքիան, բոլորը ձգտում էին, բայց հասան, անցան, ինչ որ պահի հասկացան, որ իրանց ուղակի չեն, իսկ ինչի պիտի մեզ ընդունեն Եվրոմիության մեջ։ Իրանք ունեն իրանց շահերը, մեզ ընդունելով պետք է նաեւ այդ խնդիրները վերցնեն իրանց վրա, կամ մենք պիտի հրաժարվենք մեր ազգային ամեն ինչից, համարեն, որ այստեղ ապրում են ուղղակի ոչ հայեր, մարդիկ են ապրում, այդ էլի հարց է, կընդունեն թե չեն ընդունի, եւ արդյոք Եվրոմիությունը պատրաստ է այս տեսակ երկրներ վերցնի, որտեղ ահռելի մեծ ներդրումներ դիարվի, եւ իրանք այսօր գումարի խնդիր ունեն,
ֆինանսների խնդիր ունեն եւ չեն պատրաստվում հենց այնից ինչ որտեղ տեղադրելու։ Նայեք, մեծ հաշվով բալավ հիմա հարցը առաջանում չէ, բա ինչ անենք մենք։ Մենք պետություն ենք, 3 միլիոնանոց պետություն ենք, որը գտնվում է մի տարածաշրջանում, որտեղ մեր շրջապատում եղած պետությունները մահմեդական երկրներ են, այսինքն Հայաստանի 4 հարևաններից մենք երկուսի հետ խնդրեմ ունենք, այն երկուսի հետ հարաբերություններ ունենք, այո, եւ Վրաստանի եւ Իրանի հետ, Իրանը համարում ենք բարեկամ երկիր, Վրաստանը նույնպես բարեկամ երկիր, հետեւաբար Հայաստանի վիճակը առնվազն կիսով չափ հնարավորությունները ավելի քիչ են, քան մնացած երկրներին, որովհետեւ նայեք, եթե օրինակ Վրաստանը եւ Իրանը գնան մի ուղղությամբ, Հայաստանը մնում է ուղղակի որպես կղզյակ եւ ինքը չի կարա որոշի ինքը որ ուղղությամբ պետք է գնա։ Չի կարա Վրաստանը եւ Իրանը գնա ենթադրենք այլ ուղղությամբ, Հայաստանը գնա եվրոպական ուղղությամբ, այդպես չի լինի, որովհետեւ ամբողջովին շրջափակված կլինի եւ այս իշխանությունները հույսը դրել են նրա վրա, որ թուրքերը բարի կգտնվեն եւ հնարավորություն կտան, որպեսզի Հայաստանը ելք ունենա, դա կարծում եմ չաշխատող բան է եւ այս իշխանությունները այսօրվա կամած հասունանում են եւ հասկանում են, որ թուրքերի հետ հնարավոր չի։ Թուրքերն ունեն իրենց ծրագիրը։ Իրենց ծրագիրը պետք է իրականացնեն։ Իրենց ծրագիրը թուրանական աշխարհն է, որտեղ Հայաստանը իրենց խանգարում է։ Եվ Հայաստանի հետ խնդիրներ այս պահին չեն առաջանում ոչ թե նրա համար, որ մեր իշխանությունը կարողանում է դիվանագիտորեն այս խնդիրը լուծի։ Դե ասում են խաղաղության պայմանագիր են արդեն ներել բարեկամները։ Սա ուղղակի հակասում է առնվազն մեր երկու բարեկամ երկրների շահերին, որոնք խոչընդոտում են, դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է եւ Ռուսաստանի Դաշնությունն է։ Այդ երկուսին են թուրքերը շատ կոնկրետ դիվանագիտական աշխատանք են տանում երկուսի հետ էլ։ Եվ ռուսներին են համոզում, որ ձեզ ինչ պետք է այդ Հայաստանին, չեք այդքան պաշտպանում Հայաստանին, եկեք մենք իրար հետ այդ հարցը պայմանավորվենք, լուծենք, եւ Իրանի հետ են դա անում։ Բայց այս պահի դրությամբ երկուսն էլ հասկանում են, որ իրանց պետք է Հայաստանը եւ հրաժարվում են թուրքերի առաջարկած պայմաններից։ Այդ առումով իհարկե շատ լավ է, որ դա այդպես է, որովհետեւ դրա հաշվին մենք անվտանգություն ենք։ Այ իրական անվտանգությունը այդտեղ է, ոչ թե նրա, որ մենք ինչ-որ թուղթ ենք ստորագրում Ադրբեջանի կամ Թուրքիայի հետ, որը ոչինչ չարժի։ Իրանք բազմիցս ցույց են տվել, որ իրանք խախտող են եւ միշտ կխախտեն այդ։ Իրանք նորից եմ կրկնում, ունեն ծրագիր, այդ ծրագիրը պետք է իրականացնեն։ Հիմա իրավիճակը այսպեսին է։ Առաջիկայում ինչ է սպասվում այդ առումով, շատ կարևոր բաներ կան։ Տեսեք, Հայաստանը լինելով տարածքով փոքր պետություն եւ ռեսուրսներով սակավ պետություն, հնարավորություն չունի ինքնուրույն որպես անկախ պետություն գոյատևել, ոչ թե գոյատևել, այլ հակադրվել այդ գերտերություններին, մեր համեմատ գերտերություններին, նկատի ունեմ եւ թուրքերին եւ ադրբեջանցիներին, մեզ ինչ-որ պետք է ինչ-որ մեկի հետ բանի մեջ լինել, միության մեջ լինել, փորձը ցույց տվեց, որ Հայաստանը զարգանում է, երբ որ միության մեջ է, եւ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ բոլոր պետությունները, փոքր պետությունները, մեր կարգի պետությունները ապահով են ու զարգանում են, երբ որ ինչ-որ միության մեջ են։ Ինչի համար Եվրոմիությունը ստեղծվեց։ Եվրոպական փոքր երկրները հասկացան, որ իրենք միայնակ չեն կարող մեծ խնդիրներ լուծել եւ պահել իրենց անկախությունը եւ որոշեցին ստեղծել ինչ-որ միություն։ Միությունը միշտ ուժ է։ Տեսեք, երբ ասում եք միություն, շատերը մեր հետևորդներից էլ նաև անհանգստանում են։ Ես ուզում եմ այդ միության վերաբերյալ ձեր տեսլականը ներկայացնեք, որպեսզի չստացվի այնպես, երբ ասում ենք միություն, նշանակում է Հայաստանը գնում է միանա ինչ որ մի պետության եւ լուծարվի այսպեսով։ Տեսեք, Եվրոմիությունը։ Եվրոմիության մեջ կա Ֆրանսիայի պես պետություն, կա Գերմանիայի պես պետություն եւ կա Բելգիայի պես պետություն։ Կան ավելի փոքր պետություններ,
որոնք հավասար իրավունքներ ունեն միության մեջ։ Ոչ մեկի պետականության հաշվին չի դա ստեղծվել։ Երբ որ խոսում ենք այն մասին, որ պետք է ստեղծել միություն, դա նշանակում է ընկերների մեջ պայմանավորվել, ընկերներով որոշել, ընկերներով ասել, որ մենք միասին ենք, բայց ոչ թե անկախությունը զիջում ես ինչ-որ մեկին։ Միությունը բնականաբար ուժ է, եւ այդ ուժը ստեղծվում է, երբ որ ունես այդ ընկերները։ Ինչի համար են պետությունները ձգտում այդ միություններին։ Հիմա նայեք, մեր տարածաշրջանում, ես սա ասում եմ նաեւ այն մարդկանց, ովքեր առանց երկար մտածելու, չեմ ուզում ուղղակի վիրավորական բառեր ասել, բայց եթե մի բանից չեն հասկանում, բայց երկար բարակ դուրս են տալիս տարբեր առիթներով, կներեք, որ այդպես եմ ասում, բայց ուղղակի պետք է ասել այդ մարդկանց, նայեք, խոսքը գնում է նրա մասին, որ մեր տարածաշրջանում համենայնպես մեր շրջապատում մենք ունենք 3 հնարավորություն։ Առաջինը դա Եվրոմիությունն է, երկրորդը, որ ստեղծվում է, դա իսլամական միությունն է, որի ղեկավարը եւ գլուխգործոցը թուրքերն են, եւ այս թուրանական աշխարհը միավորելով իրանք ստեղծելու են միություն։ Իրանք չեն ասելու, որ մենք պանթյուրքիզմի գաղափարն ենք, իրանք ասել են մենք ստեղծում ենք նոր իսլամական միություն։ Եվ իրանք պարբերաբար այդ մասին խոսում են, ասում են, այդ ինչի դուք կարաք եվրոպական երկրներով ստեղծեք միություն, մենք չենք կարող իսլամական երկրներով ստեղծել միություն, եւ դրա ճարտարապետը թուրքերն են։ Եվ երրորդը, որ շատ հնարավոր է որ ստեղծվի, դա սլավոնական երկրների միությունն է, որտեղ էլի պիտի միություն ստեղծեն։ Որովհետև շատ ակնհայտ է, որ փոքր պետությունները ի վիճակի չեն։ Ես նկատի չունեմ միայն Հայաստանը, որովհետև 100 միլիոնից պակաս բնակչություն ունեցողները ի վիճակի չեն անկախ գոյատևելու։ Այսինքն իրանք բոլորը մտածում են միավորվելու մասին։ Հիմա հասարակ վերլուծություն եմ ուզում անել։ Այո, Եվրոմիությունը շատ լավ է։ Լավ արժեքներ են, լավ քաղաքներ են, լավ ճանապարհներ են, ինքը շատ հաճելի է, բան եւ այլն։ Բայց իրանք ունեն ավելորդ ռեսուրսներ մեզ տրամադրելու կամ միայն խոսում են այդ մասին, որ ինչ որ կօգնենք բան, հետո ասում են ինչ որ ճանապարհ պիտի անցնեք, այդ ճանապարհը բավականին երկար է, նույնիսկ եթե մի 5 տարի տևի, 5 տարի, այդ ուղղակի ամենակարճ բանն եմ ասում, որ մի 5 տարի, այդ 5 տարվա մեջ մենք անպաշտպան ենք լինելու եւ հազար ու մի վտանգ ենք ունենալու։ Եվ իրանք իրականում ռեսուրս չունեն։ Այդ ռեսուրսները պակասում է եւ Եվրոմիությունը արդեն ճաքեր է տալիս տարբեր ձևերի։ Հետևաբար մեզ այնտեղ չեն սպասում։ Շատ լավ կներ որ լիներ, բայց դա չի լինում։ Եվ բանը ցանկանալը վնասակար չի։ Մենք ցանկանում ենք այդպես, բայց չի լինում այդպես փաստորեն։ Անդադ ասում ենք վերցրեք մեզ, իրանք ասում են զգուշ, իրանք Վրաստանին չվերցրեցին, իրանք թուրքերին չեն վերցնում, իրանք տարբեր ազգերի ինչի պիտի Հայաստանին վերցնեն, ինչի մասին է խոսքը։ Մյուսը իսլամական միությունն է, որտեղ դե պատկերացրեք այնտեղ թուրքալեզու պետություններ, բան եւ այլն։ Այսինքն մենք այդտեղ անելիք ունենք։ Իհարկե չունենք։ Եվ սլովենական, սպես կոչված Սլավյանսկի սայուզ կամ չգիտեմ մի այլ անունով կկոչվի մի միություն, որտեղ կլինի Ռուսաստանը, կլինեն այն քրիստոնեական մի շարք երկրներ, կլինեն հնարավորություններ, կան ռեսուրսներ, կան հասկացողություն, մենտալիտետ կոչվածի, բան, շատ բաներ կա, որ հնարավոր է այնտեղից վերցնել։ Հայաստանը պիտի մտածի որն է իր շահը։ Հասկանում եք, այդպես կուրորեն ասել ես ռուսների կողմից եմ, կուրորեն ասել ես եվրոպացի եմ, եւ ընդ որում ինչ որ այնտեղ լավ է ասել, դա վատ է եւ հակառակը ասել, չէ, խոսքը դրա մասին չի։ Եկեք հասկանանք մեր պետության համար ինչն է պիտանի։ Մեզ պետք է ցորեն ունենալ, որ հացահատիկ ունենանք։ Մեզ պետք է նավթամթերք, մեզ պետք է գազ, մեզ պետք է տարբեր հնարավորություններ, ինչ մեզ պետք է ի վերջո մեր բնակչության չափ բնակչություն, որը կարա աջակցող լինի մեզ։ Այսինքն մենք այս նշած տեղերից
ամենաշատ բնակչությունը Ռուսաստանում է, 3 միլիոն բնակչություն ունենք մենք Ռուսաստանում, հայություն, որը մեր համար շատ լավ բազա է այդ հարաբերությունները լավ պահելու համար։ Հիմա տեսեք, այս ամեն ինչը պետք է հաշվի առնել ու ըստ դրա քայլերը կատարել։ Եվ ժողովուրդը պետք է որոշի ինքը որ ուղղությամբ է գնում։ Չի կարելի ժողովրդին խաբել, ասել գիտեք գնանք Եվրոպա գնանք, այն կոնֆետը, շոկոլադը ցույց են տալիս, բայց չեն տալիս իրականում։ Ու մենք մնալու ենք այս թուրքերին ձեռքը գերի։ Հիմա մենք դի որոշենք, մենք ինչ ենք անելու։ Չնայած նորից եմ ասում, կրկնեմ, որ մենք պետք է հաշվի առնենք մեր երկու հարևանները ինչ ուղղությամբ են գնում, ում հետ մենք ունենք բարեկամական կապեր։ Մենք կարանք այդ երկու հարևանների հետ փչացնենք հարաբերությունները եւ ճիշտ ուղղությամբ չգնանք։ Եվ արդյունքում չունենանք ոչինչ։ Արդյունքում չունենանք ոչինչ։ Լավ, վերադառնալով դեպի մեր քաղաքականություն, երբ տեսնում ենք քաղաքական ուժերը պատրաստվում են 2026 թվականին տեղի ունեցող ընտրություններին։ Հիմա կուզեմ հարց ուղղել, արդյոք տեսնում եք ընտրությունների միջոցով իշխանափոխություն ի վերջո կլինի, այսպես թե ոչ, որովհետև տեսնում ենք տարբեր նոր ուժեր են նաև վերաձևակերպվում են կամ չգիտեմ։ Նայեք, էլի փաստերով խոսենք։ Փաստերով խոսենք, որպես քաղաքական կուսակցություն, որպես քաղաքական մարդ, բնականաբար իշխանափոխությունը համարում ենք ընտրությունների միջոցով։ Դա աքսիոմա է։ Այսինքն բոլոր քաղաքական կուսակցությունները չի կարող կուսակցություն լինել եւ ասել, գիտեք, մենք առանց ընտրությունների ենք պատկերացնում իշխանափոխությունը։ Այդպես չի լինում։ Եթե այդ տեսակ խոսակցություն տարվի, նշանակում է իրենք քաղաքական ուժ չեն եւ գաղափարական ուժ չեն, իդեոլոգիա չունեցող ինչ որ մի հատ խումբ է, որը իշխանություն է ուզում զավթի։ Մենք խոսում ենք, որ քաղաքական կուսակցությունները դրանք գաղափարական ուժեր են, որոնք պետք է ժողովրդին բացատրեն, որ իրանց գաղափարները հետևյալն են, որ իրանց քայլերը այսպիսին են, եւ ժողովրդին բացատրել, որ պետք է գալ քվեարկել այս գաղափարի օգտին, եթե ձեզ բնականաբար դա հարմար է եւ դուք գտնում եք, որ դա ճիշտ է, գալիս եք քվեարկում եք դրա օգտին։ Այդ ամենադասական ձևն է եւ բոլոր քաղաքական կուսակցության ղեկավարները պետք է առաջնորդվեն այդպես։ Եթե քաղաքական կուսակցության ղեկավարը ասում է կամ մենք իրանց պետք է ոչնչացնենք կամ իրանք մեզ կոչնչացնեն, այդ կներեք, բայց քաղաքականությունից հեռու մարդ է եւ դա արդեն այլ հարցերով է, այլ տեղեր է կարգավորվում, դա քաղաքական մարդիկ չեն։ Բայց այս ամեն ինչով հանդերձ հիմա հարց արդյոք ժողովուրդը հավատում է, որ ընտրությունների միջոցով հնարավոր է իշխանափոխություն անել։ Դա արդեն այլ հարց է, որովհետև ակնհայտ է, որ քաղաքական ուժերի ղեկավարներին կամ քաղաքական ակտիվիստներին քաղաքական խոսք ասելու համար կամ մի փոքր խոսքը մի քիչ այսպես, մի քիչ այնպես ասելու համար ինչ որ մահանաներ են գտնում, այսպես ասած, եւ մարդկանց ձերբակալում են, չեն թողնում, որպեսզի մարդիկ խոսան։ Չնայած իշխանությունը ինքը ասում է, եթե դժգոհ եք, դուրս եկեք փողոց, ասեք ձեր կարծիքը, բան եւ այլն։ Կարծիքը ասում են, մարդկանց դատում են։ Իդեպ մեր լրագրողը հարցում է կատարել, արդյոք մեր քաղաքացիները հավատում են, որ ընտրությունների միջոցով իշխանափոխություն կլինի։ Դիտենք ու վերադառնանք։ Հավատում եք, որ իշխանափոխություն կլինի ընտրությունների միջոցով։ Օй, նայելով Նիկոլին, այս արևմուտքին, ինչպես Մոլդովայում արեցին, հույս չունեմ, բայց մի բան էլ, որ ասենք ընդդիմությունը միավորվի, նոր ուժեր են ձևավորվում, ակնկալիքներ ունեմ, սենց հո չի մնա, որ Հայաստանը կործանվի, որ Նիկոլը մնա, դառնալու է ադրբեջանական պետություն, որ մեր ժողովուրդը չի գիտակցում։ Չէ, չեմ հավատում։ Չգիտեմ, ոչ հիմա չեմ հավատում։ Չէ, իստոմա չէ։ Դա հենց է, որտեղ իշխող կուսակցությունը միշտ հաղթում է, տոկոսային բանով ավելի շատ է։ Ճիշտն ասած, ոնց ասեմ, կուզեի, որ ամեն ինչ իր տեղում լինի, մեծ Հայաստան լինի, խաղաղություն լինի, ժողովրդի համար մի լույս բացվի, ես այդքանը կցանկանամ, հայ ազգ այլևս պատերազմ չտեսնի, մենք Արցախից ենք, 6 պատերազմ ենք ապրել,
դաժան պատերազմներ ու շատ հոգնած ենք այդ պատերազմ բառից անգամ։ Ես կուզեի, որ Հայաստանը էլ պատերազմի միջով չանցնի։ Միանշանակ այո։ Իրոք հավատում եմ։ Ես ընդհանրապես սպասում էի, որ երկրորդ ընտրությանը ներկայիս վարչապետը չի անցնի։ Ես ուղղակի զարմացա, որ ինքը անցավ։ Բայց այս մեկին ես իմ մեջ համոզված եմ 100%-ով, որ ինքը 100%-ով չի անցնելու։ Միանշանակ։ Իշխանությունը պետք է տաս արհեստական բանականությանը, նա ավելի խելոք է, պատերազմները կդադարեն, երեխեք ջան, ցավներ տանեն այդ լինելու է, դա է լինելու։ Դուք ուրիշ բան մի մտածեք։ Մարդը գազանա, նրան չի կարելի իշխանություն տալ։ Ամեն մարդ, ամենալավ մարդն է։ Էյնշտեյնին է տայք այդ նա լավ չէր ղեկավար, երեխեք ջան։ Կասկածում եմ։ Չգիտեմ։ Ինչու եք կասկածում։ Մեր սովորական անդրակեղծիքը կլինի եւ ամեն ինչ կլինի իրար հետևից։ Ոչ, Ինչու չեք հավատում, թե չեք ուզում։ չեմ հավատում, ոչ թե չեմ ուզում։ Չեմ թողնի։ Իսկ ով չի թողնի։ Հարցը պետք է իմաստ ունենա։ Դե եթե իսկական ընդդիմություն առաջանա, գուցե, հավատում եմ։ Կան ուժեր։ Նաև Իհարկե ուզում եմ, անպայման, որտեղ 4-ից էլ դժգոհ եմ։ 4-ն էլ Հայաստանին այս ճգնաժամին բերեցին իրենց ագահությամբ, իրենց ոչ հեռատեսությամբ, ոչ պետականամետ մտածելակերպով։ Օրեցօր վարկյան առ վարկյան մարդկանց կյանքը բարդացնում են, իհեճուկս իրանց են մնացյալ ու թվացյալ բարդ իրական կյանքը սարքեցին իրականում ավելի բարդ, ավելի անընդունելի ու անընկալելի։ Մարդկանցը ամեն կերպ սողոսկում են, չգիտեմ որ արանքներով գրպաները, չգիտեմ ամեն ինչ անում են, որ բարդացնեն, սկսած տաքսիստներից, սկսած եկամտահարկ տվողներից, բայց իրանք այո պերճաշու կյանքով են ապրում։ Ուզում եմ որ լինի։ Բայց հավատալու խնդիրը ուզում եմ լինի, որովհետև երկիրը ինքը փոփոխություններ ա ուզում։ Երկիրը իր մեջ գտնվում այլևս այդքան ուժ կուտակել է։ Ունի այդքան ուժ, այդ պատրաստից եւ այլն հետո այսօր փոփոխությունների առաջ նայելու, առաջ գնալու ներուժ ունի։ Հիմա ես դենց եմ մտածում, ուզում եմ որ իշխանափոխություն լինի։ Ոչ թե նա համար որ ինչ որ մեկը թշնամի ակամ, մեկը բարեկամ, մեկը լավական է, այլ ուղղակի ժամանակներն են փոխվել, խնդիրները երկրի առջև դրված խնդիրներ փոխվել են եւ լավ կլինի որ լինի։ Պարոն Ավետիսյան, մեր քաղաքացիները տարակուսած են, արդյոք ընտրությունների միջոցով կլինի իշխանապողություն, չնայած դրական պատասխանողներն էլ բավական են, որ այո, հույս ունեն, որ նոր ուժ կգա եւ իրոք իշխանապողություն կլինի ու գոնե թե մեր քաղաքական այս իրավիճակը կփոխվի։ Ինչ կարծիք ունեք դուք առհասարակ։ Եք դատելով քաղաքացիների վերաբերմունքից հասկանալի է, որ մեր հասարակության մի զգալի հատված չի հավատում ընտրություններին։ Եվ նայելով այսօրվա քաղաքական իշխանությանը, որը գնում է բռնաճնշումների, որը գնում է տնտեսական միջոցով մարդկանց ճնշելու, հիմնարկների վրա, բաների, ֆիրմաների վրա, բիզնեսի վրա ճնշումներ գործադրելու եւ օգտագործելով պետական բոլոր հնարավորությունները, լծակները մարդկանց ճնշելու, ակնհայտ է, չէ՞, որ սա արվում է նրա համար, որ մարդիկ ակտիվ չլինեն եւ հանգարց մեկի մտքով չանցնի, որ կարող է ինքը ընդդիմադիր ուժի կողքը կանգնի, այսինքն մարդկանց վախացնելով, եթե մարդկանց վախացնում ես, դա նշանակում է, որ դու ճնշում ես գործադրում մարդկանց ազատ կամքի արտահայտության համար, արտահայտության վրա։ Սա նաև սրանից հետևում է, որ մարդիկ կարող է գան քվեարկեն ինչ որ ուժի օգտին, բայց դուք հայտարարեք մի այլ բան։ Եվ ասեք, որ այդպես չի։ Ու Եվրոպայում կամ Ամերիկայում ձեր բաները, հովանավորները, կասում որ դա այդպես է, դրա օրինակը Մոլդավիայում էր, երբ որ իրականում ընդդիմությունը հաղթել էր, բայց դարձրին այսպիսի մի պատմություն։ Ինչպես է ելքնո լուծումը տեսնում։ Նայեք, հիմա ինչ եմ ուզում ասեմ, որ ժողովուրդը
տարակուսանքի մեջ է, որ ընտրություններով հնարավոր չի իշխանությունը փոխել։ Դա շատ վատ է, որ այդպես է, որովհետև եթե մարդկանց մեջ այդպիսի տրամադրություն կա, թող ոչ ոք չմտածի եւ հանգիստ նստի իր տեղում, որովհետև ընտրությունները բաղկացած են նախընտրական փուլից, բուն ընտրական փուլից եւ ետ ընտրական փուլից։ Այսինքն, եթե ձեզ թվում է նախընտրականում կճնշեք, ընտրական փուլում կկեղծեք, հետ ընտրական փուլում էլի կճնշեք, այդ նշանակում է հասարակությունը պառակտել եւ ստանալ այն վիճակը, որ եղավ տարիներ առաջ։ Այսինքն հասարակությունը չի հանդուրժելու եւ հնարավոր չի, որ մարդիկ քվեարկեն ինչ որ մեկի օգտին, հետո դուք ասեք չանցել է այս մյուսը, ու դրա արդյունքում հասարակության մեջ ելնելու է խնդիր եւ ժողովուրդը դուրս է գալու փողոց։ Դա մեզ պետք է, դա մեզ բացարձակապես պետք չի, ոչ մեկին դա պետք չի։ Դրա արդյունքում մենք կկորցնենք երկիրը, պետականությունը կկորցնենք, կկիսվի մեջտեղից այդ ամեն ինչը եւ մենք կհայտնվենք այս թուրքերի, այսինքն թուրքերի ձեռքը կընկնենք մենք այս մեր պահվածքով։ Հիմա որպեսզի դա այդպես չլինի։ Ինչ է պետք, ինչ ենք առաջարկում մենք։ Հիմա տեսեք, տարբեր քաղաքական խմբավորումներ են ձևավորվում, ես միանում են մեկին, միանում են մեկին։ Ընդ որում տարբեր գաղափարական բաներում գտնվող, ճամբարներում գտնվող մարդիկ ինչ որ դաշինքներ են ձևավորում, նախընտրական։ Իմ բուն նախընտրական գործընթացը Հայաստանում սկսել է արդեն, վաղուց է սկսել։ Իշխանությունը իր լծակներով, իր ամեն ինչով, ընդդիմությունը հիմա փորձում է իր ինչ որ բաները ստեղծել, ամեն մեկը երկու օրը մեկը հայտարարում է ես վարչապետն եմ դառնալու, այն մեկը ասում է ես եմ վարչապետ դառնալու, հասկանալի է որ 3 միլիոն վարչապետացու կա Հայաստանում, բայց պետք է մի քիչ լուրջ մոտենալ այս խնդիրներին եւ ավելի կարեւոր բաների մասին մտածել։ Հիմա որպեսզի դա այդպես չլինի, առաջի եւ շատ կարեւոր պայմանը պետք է լինի հասարակական համերաշխությունը հասարակության մեջ։ Այսինքն ոչ թե պետքա առաջի հերթին պետքա լինի համերաշխություն, հետո նոր ժողովրդավարություն, դեմոկրատիա, որովհետեւ դեմոկրատիան ինքը ավելի այսպես ասենք լարված մթնոլորտ ստեղծող է, որովհետեւ մեծամասնությունը հաղթում է։ Մեծամասնությունը հաղթում է փոքրամասնությանը։ Այդպես է ժողովրդավարության օրենքը։ Ով շատ է ձայն հավաքում, բայց միշտ չի որ շատ ձայն հավաքածը ճիշտ է։ Հիմա որպեսզի մենք այդ վիճակում չլինենք, մենք հազարավոր տարիներ ապրած ազգ ենք, մենք պետք է խելացի որոշում կայացնենք։ Այդ կապ չունի Եվրոպայում ոնց են քվեարկում ժողովրդավարությունը կամ Ամերիկայում ոնց են քվեարկում ժողովրդավարությունը։ Իդեպ ասեմ, Միացյալ Նահանգներում շատ դեպքեր ալնում, որ մեծամասնությունը չի հաղթում։ Այսինքն քվեարկը այդ համակարգը այնպես է սարքած, որ կարող է դու հավաքես ձայների པարզ մեծամասնությունը, բայց ավելի քիչ ընտրիչներ ունենաս եւ դու պարտվես իրականում։ Այսինքն Հայաստանի համար պետք է լինի այն մթնոլորտը, որ մենք բոլորս հայ ենք, չէ՞։ Մենք պետք է իրար նկատմամբ բարյացկամ լինենք, մենք պետք է համերաշխ լինենք, մենք պետք է օգտագործենք մեր բոլորի ներուժը, բոլոր հնարավորությունները։ Դա գործում է։ Ես քաղաքական դաշտում պետք է դա աշխատի, ոչ թե պետք է պառակտել հասարակությանը, այլ պետք է միավորել, այն լավ բաները գտնել մարդկանց, մեր ազգի մեջ, մենք լիքը լավ բաներ ունենք։ Բայց այդ լավ բաները դնում են մի կողմ, գտնում են այն վատ բաները ու սկսում են մարդկանց պառակտել։ Պառակտում են տարբեր հարցերով։ Օրինակ օրենքը գործում է տարբեր։ Հայաստանում հիմա տենց է։ Եթե դու իշխանամետ մարդ ես, քո համար օրենքը դրական է։ Եթե դու ընդդիմադիր գաղափարներ ունես, քո համար բացասական է օրենքը գործում։ Եվ այս ձևի հասարակությունները չեն կարող երկար գոյատևել։ Տեսեք, դուք հիմա այսպես տարանջատացիք, բայց վարչապետն էլ 3-րդ հանրապետությունն ու 4-րդն է այժմ տարանջատում այդպես դրական եւ բացասական կողմերով։ Բանը երկրի ղեկավարը ինքը տրամաբանությունը գիտեք ոնց է։ Երկրի ղեկավարը պետք է լինի բոլորի ղեկավարը։
ոչ թե դու պետք է գաս իշխանության եւ մենակ քո կուսակցությանը տանես առաջ, դու բոլորի ղեկավարն ես, անկախ նրանից քեզ ընտրել են թե չեն ընտրել, դու Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների, ովքեր ունեն այդ անձնագիրը, դու իրանց բոլորի ղեկավարն ես, դու իրանց բոլորին պետք է հավասար նայես, ու իրանց պետք է հավասար վերաբերվես։ Մեկը ավել կասի, մեկը պակաս կասի, դու պետք է այդ վերաբերմունքը ունենաս քո հասարակության հետ։ Ոչ թե ասես, մենք ԿՊ-ով իշխանությունը խլել ենք, ոչ մեկին չենք տա սաղիթ հերնանիցած, մենք սենց մենք կնես նախկիններ, ներկաներ, տատիներ, պապիններ, ես իմ կրոնական սենց բանը քահանաներին, սրբազաններին ձերբակալել, էսին հենց այնի, այսինքն սա մի հատ անհասկանալի իրավիճակ է, սա պետության ղեկավարի պահվածք չի, պետության ղեկավարը նորից եմ կրկնում, ինքը բոլորի ղեկավարն է, կապ չունի ով է քեզ ոնց ընտրել, այդ դեմոկրատական ընտրություններով ասենք թե ինչ որ պահի դուք կարողացել եք ձևավորել այդ մեծամասնությունը ու դա ստացել եք, ընդ որում ասենք այդ շատ վատ սահմանադրությամբ, որովհետև երկրի ղեկավարին պետք է երկրի ժողովուրդը ուղղակի ընտրի, ոչ թե պարլամենտում ընտրեք, դուք ձեզանով հավաքվեք, որոշեք ում եք սարքում երկրի ղեկավար, հետո մեր բոլորի հարցերը դուք եք լուծում։ Պետք է ամեն քաղաքացի իր երկիրը կառավարելու իրավունքը ընտրության ժամանակ այդ մանդատով տալիս է ինչ-որ մեկին։ Ինչու եք դուք զրկում ինձ երկրի ղեկավարին ընտրելու իմ իրավունքից։ Սա արդեն սահմանադրության հարց է, որ այդ հարցը պետք է ուղղել եւ ամեն քաղաքացի պետք է իրավունք ունենա ինքը ընտրի իր երկրի ղեկավարին։ Պարլամենտն էլ պարլամենտ պետք է։ Իսկ սրանք այդ սա հանել են։ Հիմա մի հատ պարլամենտը մի կերպ ձեռ են գցում պարլամենտը ու բանը մեծամասնություն են սարքում, այնտեղ նախագահին իրանք են նշանակում։ Այդ նախագահան հիմա ինչ է անում, ինչով է զբաղվում, ինչով է օգուտ տալի մեր քաղաքացիներին։ Որոշումներն էլ իրենց ձեռնտու ընդունում են իրենք։ Բնական է։ Մենք չտեսանք ականատես չեղանք մի ընդդիմադիր որոշում, որը ընդունվեց իրենց։ Չի կարա տենց լինի։ Հավասարակշռություններ չկան։ Լավ, դուք ընդհանրեն պարլամենտում ինչ որ մեկը մեծամասնություն է։ Լավ է, բայց նախագահանը պետք է ունենա իր լիազորությունները եւ ժողովրդի կողմից ընտրված լինի, որ կախված չլինի այս պարլամենտից։ Հիմա այս նախագահը կախված է այս պարլամենտից։ Պարլամենտում մեծամասնությունը ԿՊ-ն է, ԿՊ-ից կախված է, հետեւաբար ինչ եղավ այդ։ Լավ ինչ անի այն ժողովուրդը, որի ձայնը լսելի չի փաստորեն։ Ժողովուրդը պետք է լսի այն մարդկանց, ովքեր այս իրավիճակներից հասկանում են եւ ուզում են փոխել այս իրավիճակը։ Պետք է գնա այն գաղափարական ուժերից, որոնք ժողովրդին միավորում են։ Օրինակ տեսեք Լարմաս գաղափարախոսությունը, ինքը գաղափարախոսությունը, որը միավորում է հասարակությանը, մեր ժողովրդին միավորում է աշխարհի տարբեր ծայրերում։ Շատ ակտիվ Լարմասը հիմա գործում է արտասահմանում, որովհետև այնտեղ էլի հայությունը ցիրուցան վիճակում է, ոչ մի աշխատանք չի արվում ընդհանուր հայկական բանը պահելու համար, ընդհակառակ այս տարաձայնությունները շատ վարպետորեն տեղափոխում են Սփյուռք, Սփյուռքում սկսում է տարանջատումները, ուղիղ հակառակը պետք է անել։ Լարմասի գաղափարը նրանում է, որ Սփյուռքում ապրող հայությունը բոլորը ծառայեն մի նպատակի, մեր ազգային գաղափարներին համար, մեր ազգային գաղափարախոսությունը ձևավորեն։ Եվ երբ որ մարդը զգում է իրան հայ մարդը պետք է ծառայի Լարմասի գաղափարին, որպեսզի այս գաղափարը հաջողություն ունենա, այդ մեր ազգի գաղափարն այդ ոչ մեկինը չի։ Մեր ազգի հաջողության հասնելու ճանապարհն է եւ պետք է դրա մասին խոսել։ Պետք չի են բացասական բաները բերել ասպարեզ, այլ հակառակը պետք է դրականը բերել, որովհետեւ շատ հաճախ լինում է, որ հայությունը փոքր մանր մունուր բաները ավելի կարևոր է դարձնում, քան իրական ազգային գաղափարները, որը միավորելու է ազգին։ Միշտ պետք է հիշել, որ աշխարհով մեկ տարածված հայությունը բավականին մեծ թիվ։ Մենք բավականին շատ ենք աշխարհում եւ այդ դա մեր ուժն է։ Եվ այն մարդիկ, ովքեր մեզ հիմա տարանջատում են այդ ուժից, նշանակում է ուզում են, որ մենք աստիճանաբար գնանք կործանման։ Եվ տարբեր հնարներ են մտածում, տարբեր ուղղություններով եւ մեզ տանում են կործանման։ Մենք դրա դեմը պետք է առնենք հենց նրանով, որ պետք է միավորվենք, այդ միավորումը ուժ է։ Մենք խոսում ենք դրա մասին, չէ՞, բայց պետք է գաղափարական միավորում է, ոչ թե անհատի շուրջ լինի, այլ օրակարգը պետք է դրվի, այդ օրակարգի շուրջ հավաքվենք։
Հավաքվենք Հայաստանը այս վիճակից հանելու օրակարգի շուրջ, ինչի մասին մենք միշտ խոսում ենք։ Բարի պարոն Ավետիսյան, ես ձեզ կխնդրեմ պարզապես հաջորդ հաղորդմանը եւս անդրադարձ ունենանք մեր խնդիրները լուծելու ուղղությամբ, որովհետեւ խնդիրների մասին շատ ենք խոսում, իսկ լուծումների մասին քիչ։ Իսկ դուք հարգելի հետևորդներ, մնացեք խաղաղությամբ, Աստված ձեզ պահապան, գիտենալով, որ երկրում էլ մենք լինենք, մեզ համար ամենակարևորը ունենալ ուժեղ եւ հզոր հայրենիք, իսկ երբ մեր հայացքը դարձնում ենք դեպի հայրենիքը, գիտենում ենք, որ մենք միասնական ենք եւ մեր նպատակը մեկն է՝ հզոր հայրենիք ունենալը։ Մնացեք խաղաղությամբ։